Հավաքը մեկնարկում է հզոր բազմա հազարանոց երթով երթ հաղթանակի համար։ Ամերիկյան լրատվամիջոցների ուշադրության կենտրոնում հայերն են։ Եռագույններով, մեքենաների ազդանշանների ու վանկարկումների ուղեկցությամբ նրանք միացան Թուրքիայի հյուպատոսության մոտ հավաքված իրենց հայրենակիցներին։ Տերորիստներին ենք տեղափոխում, իսկ դա նշանակում է, մենք ոչ միայն պայքարում ենք Ադրբեջանի դեմ, ոչ միայն դեմ ենք գրվում, այլ գրվում ենք նաև միջազգային տերորիզմի դեմ։ Ցանկանում ենք, որպեսզի մեր զինվորները ողջ առողջ վերադառնան տուն։ Ամբողջ աշխարհը պետք է իմանա, որ Ադրբեջանն ու Թուրքիան հարձակվել են Հայաստանի վրա։ Մենք պահանջում ենք, որ դա դադարի։ Մի խումբ ամերիկացի կոնգրեսականներ եւ այլ բարձրաստիճանի ներկայացուցիչներ իրենց աջակցությունը հայտնեցին հայ ժողովրդին։ Արցախի անկախության ճանաչում այլ ընտրանք չունի, պնդեցին հայ համայնքի ներկայացուցիչները։ Ամերիկացի պաշտոնյաներն էլ հաստատեցին այս պահանջը։ Հիմա մեզ տեսնում են Ստեփանակերտում, տեսնում են մեր ակտիվությունը, դրանից նրանք թևեր են ստանում, ոգևորվում են, դուք նրանց վերև եք բարձրացնում։ Can you hear us, President Aliyev? Դուք մեզ լսում եք, նախագահ Էրդողան։ Դուք մեզ լսում եք, նախագահ Ալիև։ Լսեք մեր խոսքերը։ Արդեն երկու շաբաթ է Արցախցին չի կարողանում հանգիստ դնել, քանի որ Ադրբեջանը անօթաչու թռչող սարքերով, ռետանիով հարվածում է խաղաղ բնակչությանը։ Անգամ եկեղեցի է քարուք հանդարել։ Թուրքիայի հովանավորությամբ սիրիացի վարձկաններ են կռվում հայերի դեմ, բայց չնայած ձեր վայրագություններին, միևնույն է, Արցախը կանգուն է։ Մենք դեմ ենք բռնությանը։ Մենք դեմ ենք ահաբեկչությանը։ Մենք դեմ ենք բռնապետությանը եւ պայքարելու ենք միջև վերջ մեր Արցախի ազատ, անկախ պետականության եւ մեր ժողովրդի ազատ ապրելու արդար իրավունքի համար։ Ալիև, Ադրբեջան։ Ալիևն ու Էրդողանը դիկտատորներ են, ՆԱՏՕ-ն, Եվրամիությունն ու միջազգային այլ կառույցները պետք է արթնանան։ Կույր մի եղեք։ Իսկ այդ ընթացքում Թուրքիայի հյուպատոսության շենքի վրա ծածանվում էր Արցախի դրոշը։ Հարահավաքի ավարտին մի խումբ հայեր փակեցին հյուպատոսության շենքի մուտքը, վանկարկեցին Էրդողան ահաբեկիչ։ Էրդողան տերորիստ, Էրդողան տերորիստ, Էրդողան տերորիստ, Էրդողան տերորիստ, Էրդողան տերորիստ, Լոպեներ անցել ժամանեց ոստիկանությունը, սակայն առանց որևէ գործողության հեռացավ։ Արամ Արարատյան, Միացյալ Նահանգներից հատուկ էպիկենտրոնի համար։